Հասկանում ես, չի եղել այս 70 տարին եւ այս 70 տարին մենք ուզում ենք շատ կարճ ժամանակում հեղաշրջել, մարդկանց ուղեղին հասցնենք, որ ասես չպիտի մտածես։ Ճիշտ է, իրենց ընտանիքից է դուք գալիս։ Դե իրանք ընտանիքում էլ չեն տեսել։ Հիմա տես, այն տղեկը, ովքեր ստեղ են, չէ՞։ Անպայման իրանց ընտանիքում կամ հեր, կամ մեր հայրենասեր են եղել, իրանց մեջ եղել է այս զգացմունքները։ Փոխանցել են իրանց զավակներին, այդ հոգով դաստիարակել են, հիմա իրանք ստեղ են։ Բայց 50 տարեկան մարդ կա ստեղ, չէ՞։ 50 տարեկան մարդը եթե մինչև այդ հասկանար, կլներ ստեղ։ Եթե չի եղել, ուրեմն չի եղել նայել։ Իրա մեջ ոչ մի ազգային մտածելակերպ չի եղել։ Ու իրոք դժվար բան է։ Դե միանգամից Գարուչի պետք է փառք տանք Աստծուն, որ այս հայոց զարթոնքը անկում չապրի։ Նախ կառավարությունը մեծ դեր պետք է խաղար, բայց կառավարությունը ընդհանրապես։ Ոչ թե կառավարությունը պետք է մետրոյից բռներ բերեր ստե, այլ պետք է իր գիտակցությանը հասցներ, որ ինքը իր հոժար Եթե չկար, գոնե պետք է ստիպեր արդեն։ Այսինքն ծայրահեղ բան է, այսինքն ինչ որ կառավարությունը անում, մետրոյից բռնես, բերես, այսինքն ամենածայրահեղ վիճակն է։